Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Են ուզում բերել տարածաշրջան, Հայաստան, հավանական համարում եք խաղաղությունը, իսկ եւ դրա այլընտրանքը ո՞րն է, եթե հավանական չեք համարում։ Ասեմ այսպես, խաղաղություն Ադրբեջանի տեսանկյունից, այն որ նրանք մտածում են, իրատեսական է, բայց արժանապատիվ հայի տեսակից ելնելով սա խաղաղություն չի։ Ես չեմ կարծում, որ գտնվի մի հայ, որ այս ծնկաչոք վիճակում ինքը համարի, որ այս ամեն ինչը խաղաղություն է։ Խաղաղություն չկա, խաղաղություն չի եղել, խաղաղություն չի էլ լինի, մինչև ասեմ իմ պատկերացմամբ, ես այսպես եմ գտնում, մինչև Արցախը չվերադառնա Հայաստան։ Ամեն դեպքում ասում են խաղաղության այլընտրանքը պատերազմն է։ Ինչ անել, եթե չգնալ այս երկխոսություններին, այսպես կոչված երկխոսություններին։ Երկխոսությունների կարող են իրանք գնալ, ոչ մեկ չի ասում երկխոսությունների, բայց երկխոսությունը դա բանակցություններ չի։ Երբ որ դու գնում ես բանակցելու, բնականաբար կասենք երկու կողմի առաջարկված խնդիրներ ու հետո դրանից հետո կոմպրոմիսային լուծումներ։ Բայց այստեղ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի կողմից կոմպրոմատները ամեն ինչ չասված արվում է։ Մեկը կա իշխանություններից սկսած Նիկոլ Փաշինյանից դուրս եկած ամենավերջին պատգամավորը, որ ասի Ադրբեջանի ինչ որ մի պահանջ իրանք չեն կատարել։ Նույնիսկ պահանջներ են կատարում իրանք, որը Ադրբեջանը ցանկություն չունի։ Այդ կարգի նվաստացած վիճակի մեջ են իրանք։ Ես ենթադրում եմ ինչի համար է այդ ամեն ինչը։ Այս կյանքում անվճար ոչինչ չի լինում։ Ասեմ այսպես։ Դա իմ անձնական կարծիքն է։ Պարոն Միքայելյան, նաև դուք ձեր հասարակական կազմակերպությամբ բարձրաձայնում եք այնպիսի խնդիրներ, որոնք այսօր հանրությանը մտահոգում են, օրինակ զուգահեռ պրոցեսներ, որոնք քայքայում են երկիրը ներսից, խաղամոլություն, թմրամոլություն, այս առնչությամբ ունեք ինչ-որ արդյունքներ արդեն գրանցված, գիտեմ, որ պարբերաբար թվեր եք հրապարակում։ Այո, արդյունքներ ունենք, արդյունքներ ունենք, այդ արդյունքները որոշ մասով գոհացուցիչ են, որոշ մասով գոհացուցիչ չեն, ասեմ արդյունքներն ինչի մասին է, ինտերնետ շահումով խաղերի ոլորտը։ Այդ ոլորտը ես կարող եմ ասել ամենայն պատասխանատվությամբ, ամենայն պատասխանատվությամբ ու պատրաստ եմ յուրաքանչյուր, չգիտեմ, մարդու կամ պաշտոնյայի ապացուցել այդ ամեն ինչը թվերով ու փաստաթղթերով, որը ստացել եմ պետական բոլոր հիմնարկներից։ Այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ ոլորտում չկա վերահսկողություն։ Ոչ ոք տեղյակ չի, թե 7 տրիլիոն գումարը որտեղից է մտել Հայաստան, ոչ ոք տեղյակ չի, թե 6.99 տրիլիոն դրամը 2024 թվականին ում ա վճարվել։ Ոչ Պետեկամուտների կոմիտեն, որը վերահսկող մարմին է, ոչ ֆինանսների նախարարությունը, ոչ ազգային անվտանգությունը, ոչ կառավարությունը։ Իսկ վերջում էս խաղային գործունեության կարգավորման մասին օրենքն էլ կառավարության թերացման պատճառով ընդհանրապես ասենք չի գործելու, չի գործելու մոտակա ոչ այս տարին, ոչ մյուս տարին, ուղղակի հերթական անգամ ժողովրդի աչքը, մեն ժողովրդական լեզվով ասած, թոզ փչեցին, որ իբր մենք անում ենք ամեն ինչ, որ խաղամոլությունը դադարի։ Նման բան չկա, այս ամեն ինչը ուղղակի զուտ մանիպուլյացիաներ են ու պատրաստ եմ յուրաքանչյուր պաշտոնյայի ապացուցել այդ ամեն ինչը թվերով։ Ու յուրաքանչյուր պաշտոնյա, ով ներգրավված է այս ամեն ինչին, վստահեցնում եմ, որ գալու է ժամանակը բոլորը պատասխան են տալու։ Լավ, արցախցիների վերադարձի իրավունքը եւ գերիների վերադարձի իրավունքը ինչի չեն հետապնդում ըստ ձեզ։ Որքան միջազգային հարթակներից, անգամ ԱՄՆ-ից իրանց Ինչի չեն անում։ Պատասխանեմ կարճ, չեն ուզում։ Չեն ուզում։ Թշնամին չի ուզում ու իրանք չի ուզում։ Կարճ կոնկրետ։ Եթե ուզեին, կանեին։ Եթե չեն անում, ուրեմն չեն ուզում։ Ոնց պետք անեն։ Թեկուզ իրանք ունենային որոշակի միջազգային հարթակներում որոշակի ձևով, ասենք, հայտարարեին այդ ամեն ինչի մասին։ Ոչ մի բան չի արվում։ Ներողություն, դուք լրատվամիջոցից եք, կառանձնանանք, կզրուցենք։ Պարոն Միքայելյան, Ալեն Սիմոնյանը այսօր, կներեք, էլի մի վայրկյան, պարոն Միքայելյան, Ալեն Սիմոնյանն ասել է այսօր լրատվամիջոցների հետ զրույցում, որ գերիների վերադարձի նախապայման առաջ բերելը նշանակում է բանակցությունները մտցնել փակուղի։ Այս միտքը որքանով է օբյեկտիվ։ Գիտեք, ես չգիտեմ ինչ բանակցությունների մասին է խոսքը։ Այդ մարդիկ իմ կարծիքով, նու, չգիտեն էլ ինչ է նշանակում բանակցություններ։ Եթե իմանան, բանակցությունները այն է, երբ որ երկու կողմ իրար հետ խոսում են, բայց երբ որ մի կողմը թելադրում է, մյուսը անում է, այդտեղ բանակցություն գոյություն չունի։ Ուստեղ ինչ է մնում հային, հայը չպայքարի, որ այդ գերիները վերադառնան, բացի Ռուբեն Վարդանյանից, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունից, մենք այնտեղ ունենք նաև այլ հայեր, այլ անձինք, որոնք երկար ժամանակ է մնում են գերության մեջ։ Ինչի համար մինչ օրս ոչ մի բան չի արվել։ Մենակ 2020 2021 թվականին ընտրությունների նախաշեմին ինչ որ, չգիտեմ, լոզունգներ, գերիները կվերադառնան, թող մի ամիս, երկու ամիս էլ սպասեն, այդ տղերքը սպասում են 3-4 տարի, թող երկիրը իր պարտականությունն անի։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու պատասխանատուն Հայաստանի Հանրապետությունն է։ Երբ որ ինքը այդ պատասխանատվությունը չի կրում, թող միջազգայինորեն հայտնի, որ ես ի վիճակի չեմ այդ պատասխանատվությունը կրելու, ժողովուրդն իմանա ինչ է անում։ Ամերիկայից Մայքլ Ուոլցը հայտարարել է, որ խաղաղության հասնելու համար անհրաժեշտ է լուծել գերիների հարցը, ինչին ի պատասխան Ալեն Սիմոնյանն ասել է, դե թող զանգահարեն, գերիների վերադարձի հարցը լուծեն։ Ինչպե՞ս եք մեկնաբանում Ազգային ժողովի նախագահի այս հայտարարությունը։ Բերեք, ես իրանց չմեկնաբանեմ, որովհետև իրանց ու Ադրբեջանի կարծիքները լրիվ համընկնում են։ Սրանով ինձ թվում է ամեն ինչ ասված է։